CVKM-ի տրամադրության տակ է հայտնվել ՀՅԴ բյուրոյի ներքին շրջաբերականը, որում դաշնակցականները կողմ են Հայաստանի անկախության աստիճանի նվազմանը։ Շրջաբերականում կուսակցությունը արձանագրում է. Ռուսաստանը կարող է Արցախն իր ենթակայությանը ուղղակիորեն ենթարկելու սցենար մշակել և գործադրել այն, աշխատանք տանել, որպեսի հավանական միության ձևավորման դեպքում Արցախի ու Հայաստանի ճակատագրերը լուծվեն որպես մեկ ամբողջություն։ Ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարտման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն ենթադրում են նաև անկախության աստիճանի որոշ նվազում։ Մենք զանգահարեցինք դաշնակցական պատգամավոր Արմեն Ռուստամյանին, ով հրաժարվեց մեկնաբանություն տալ շրջաբերականի վերաբերյալ։ Ինչից առաջ։ Այս ժողովներից առաջ միշտ այդպիսի դրսևորում էր տարբեր տեսակի հայտարարություններ լինում են։ Հենց մենք ծանոթ ենք այս ձևերին։ Այսինքն ձեզ սա կեղծ է, չի եղել նման բան։ Ես ասեցի, ես որևէ մեկնաբանություն չեմ տածում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորները զարմացած չէին շրջաբերականի բովանդակությամբ։ Ցավոք ցեցի տարիների վեր դաշնակցության որոշ դիզերներ գտնվում են Ռոբերտ Քոչարյանի անմիջական ազդեցության տակ, եւ հետեւաբար, քանի որ դա հենց Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կուրսն է, ովեր գտնվում է բուժի ազդեցության տակ, եւ դա համարում են Հայաստան դաշինքի Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կուրսի տրամաբանական միանգրման։ Ինձ համար անակնկալ չի կարող լինել նման շրջաբերականի առկայությունը, որովհետև դաշնակցականները առանձնապես չեն փայլում իրենց հայրենանվեր գործունեությամբ, և ամենևին խոսելը չէ, որ պիտի ցույց տա, թե նրանք ինչպիսի շրջաբերականներով են առաջնորդվում։ Նրանք կարող են դրանից ավելի վատ շրջաբերականներ ստանալ, ամբիոններից կալ վերգաղափարներից խոսել, սակայն իրականում առաջնորդվել այլ շահերով, այլ երկրներին ծառայելով։ Շրջաբերականի մեկ այլ կետով նշվում է, որ սահմանազատման սահմանագծման գործընթացը և հաղորդակցության ուղիների ապաշրջափակումը երբեք չեն բխում Հայաստանի և հայ ժողովրդի շահերից, ուստի անհրաժեշտ է վիժեսնել այդ գործընթացը, իսկ նվազագույնը խոչընդոտներ ստեղծել այդ գործընթացն առաջ մղելու ճանապարհին։ Ըստ իշխող խմբակցության պատգամավորների, այս ամենով է պայմանավորված նաև հոգևորականի գլխավորությամբ ձևավորված փողոցային պայքարը, որը արդեն իսկ ձախողվել է։ Փողոցում տեղի ունեցող իրադարձությունները տարբեր տեսակի հոգևորականների և ոչ հոգևորականների ներկայությամբ հետաշրջաբերականի կատարողականն է։ Մարդիկ պիտի ապացուցեն, որ իրենք հավատարիմ են նմանատիպ շրջաբերականների։ Այդ բանի գագաթնակետներ, որ պետք է ներխուժեին ազգային ժողով, և որոշ մարդիկ Հրահանգման Բաթարյանի ասած 200 հոգին, որոնց մասին ես ավելի շուտ եմ ասել, կատարել իրենց սև գործը, հետևելու նա հեղաշրջում նշանությունը փոխվել, և Ռուսաստանի հետ դառնայինք քրու ախպեր։ CVKM-ը փորձեց կապ հաստատել նաև դաշնակցական այլ պատգամավորների հետ, սակայն մեր զանգերն անպատասխան մնացին։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CVKM-ի YouTube-յան էջին։